of the aggressor. Այսօր նոյեմբերի 9-ին դրանում է Արցախյան 44 օրյա պատերազմի ավարտից հետո Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրված Եռակողմ հայտարարության 1 տարին։ Ըստ հայտարարության, Ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից օկուպացված տարածքները ներառյալ Շուշին մնում են Ադրբեջանի վերահսկողության տակ, իսկ Արցախի այն հատվածներում, որը հաջողվել է պաշտպանել Ադրբեջանից, մնում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ Ըստ հայտարարության 9-րդ կետի, տարածաշրջանում պետք է սկսվի բոլոր տնտեսական ու տրանսպորտային կապերի ապաշրջափակման գործընթացը։ Նոյեմբերի 9-ին ստորագրված Եռակողմ հայտարարությունից 1 տարի անց Ադրբեջանը ոչ միայն չի կատարում փաստաթղթով ստանձնած իր պարտավորությունները, ոչ միայն շարունակում է առաջնորդվել երկակի ստանդարտներով, այլև շարունակում է ռազմական հանցագործություններ իրականացնել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների նկատմամբ։ Այս իրողությունները, ինչպես նաև նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի փաստացի զավթումն անհնար են դարձնում տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղված ջանքերը, որոնց ուղղությամբ աշխատանքներ են տարվում թե Ռուսաստանի և թե ԵԱՀԿ Միսկի խմբի մյուս երկրների կողմից։ Նշենք, որ Եռակողմ հայտարարությունից 1 տարի անց սահմանագծման և սահմանազատման պատրվակով Ադրբեջանն առաջ է տանում իր դիրքերը։ Հայտարարությունից ամիսներ անց ներխուժելով Հայաստանի Սյունիքի մարզ ու տարածքային պահանջներ ներկայացնելով Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են տեղակայված մնալ Սև լճի տարածքի որոշ հատվածներում։ Նույն տրամաբանությամբ Ադրբեջանը գործում է նաև Գեղարքունիքի մարզի մի շարք գյուղերի հատվածներում։ Արձանագրենք նաև մի քանի թիվ, որոնք հաստատում են այն փաստը, որ Ադրբեջանն ու Թուրքիան խաղաղության մասին պաշտոնական հայտարարություններին զուգահեռ շարունակում են Հայաստանի և Արցախի դեմ ուղղված ռազմական հանցագործությունները։ Մասնավորապես նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունից հետո ադրբեջանական կողմից արձակված կրակոցների հետևանքով հայկական կողմը 28 զոհ ու նաև վիրավորներ է ունեցել։ Բացի այդ, զոհեր ու վիրավորներ կան նաև խաղաղ բնակչության շրջանում։ Մասնավորապես Եռակողմ հայտարարությունից հետո Արցախի երկու քաղաքացիներ են սպանվել դիպուկահարների կրակոցից։ Եռակողմ հայտարարությունից հետո Ադրբեջանը չի կատարում նաև ռազմագերիների, պատանների և պահվող այլ անձանց վերաբերյալ ստանձնած պարտավորությունը։ Հայտարարությունից հետո անգամ գերեվարման նոր դեպքեր եղան։ Ադրբեջանը հեռ ռազմագերիների նկատմամբ կեղծ ու շինծու քրեական գործերով դատական գործընթացներ է սկսել։ Պաշտոնական տվյալներով մեր ավելի քան 100 հայրենակից այսօր շարունակում է գտնվել ադրբեջանական գերության մեջ։ Ադրբեջանում հայ ռազմագերիներին կտանքների ենթարկելու փաստը արձանագրվել է նաև Հագայի միջազգային դատարանում։ Հայկական կողմից պատերազմի հետևանքով շուրջ 40,000 մարդ կորցրել է իր տունն ու ունեցվածքը։ Ավելի քան 17,000 քաղաքացիական նշանակության օբյեկտներ, ենթակառուցվածքներ են ավերվել։ Արցախի մշակութային ժառանգությունը շարունակում է վտանգված մնալ։ Այս ամենի, ինչպես նաև սպանված հայերի, խեղված ու առայսօր դեռ անհայտ ճակատագրերի ֆոնին խոսվում է տարածաշրջանում խաղաղության հաստատման հնարավորության մասին։ Մեծ հարց է՝ եկել է արդյոք տարածաշրջանում խաղաղության ժամանակը։